Araçini ուղիղ եթերում որվա իրադարձությունները լուսաբանելու գլխավոր ժամն է, ես Արտյոմ Կարապետյանն եմ, բարի երեկո, թողարկման առաջին հատվածի թեմաները նախագիրչ։ Վարչապետը մանրամասները ներկայացրել զորքերի հայելային հետքաշման Ադրբեջանի առաջարկած գաղափարի մասին։ Ադրբեջանական սահմանային գծից հավասար հեռավորության վրա պետք է հետքաշվեն։ Օրենսդիրներ գործադիր հարցու պատասխան ազգային ժողովում։ Հայկական Խաչմերուկ վարչապետն այսպես է բնորոշել տարածաշրջանում ավտոճանապարհների ապաշրջափակման և երկաթուղիների շահագործման նախագիծը։ Այդ Խաչմերուկի գործարկումը կարող է շրջադարձային կետ լինել Հայաստանի տնտեսության զարգացման։ Նախաձեռնություն, որ կնպաստի ուսուցչի աշխատավարձի բարձրացմանը, հեշտացվել են որակավորման տարակարգի կարգավորման դրույթները։ Փրկել Արցախի օկուպացված տարածքների հայկական ժառանգությունը, մայրաթորը դիմել է միջազգային հանրությանը։ Արձանագրությունը փոխելով, դա չի նշանակում, որ ճարտարապետության ամբողջ ինստիտուտն է վերացնում։ Իմ քայլը հիմնադրամի մասշտաբային նախաձեռնությունը, Շիրակում կիրականացվի պատերազմի մասնակիցների մասնագիտական ներուժի բացահայտման ծրագիր։ Սկսենք հայ-ադրբեջանական սահմանային գծից զորքերը հավասար հեռավորությամբ պետք է հետքաշվեն, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ընթացքում, խոսելով սահմանային իրավիճակի կայունացման հայկական կողմի առաջարկի մասին։ Փաշինյանի գնահատմամբ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելը կառավարության նպատակներից է և եղել է Հայաստանի բոլոր կառավարությունների նպատակներից։ Անդրադարձ է եղել նաև Լուկաշենկոյի աղմուկահարույց գնահատականներին։ Տեսանյութն այս պահին մոնտաժում է, կներկայացնենք պատրաստ լինելուն պես։ Ազգային ժողովն այսօր շարունակել է նիստը և սպառել օրակարգը 92 կողմ 0 դեմ ձայներով երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունվել է քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Հայկ Սարգսյանի հեղինակած օրինագիծը, որով առաջարկվում էր ավելացնել երկրի պաշտպանության ժամանակ զոհված զինծառայողների ֆինանսական հատուցում ստացող հարազատների ցանկը։ 42 կողմ 46 դեմ ձայներով էլ խորհրդարանը մերժել է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխությունները։ Հայաստան խմբակցությունն այս նախագծով առաջարկում էր հանել ճանապարհային երթևեկության խախտումների դեպքում կիրառվող տուգանման բալային համակարգը։ Բարձրագույն դատական խորհրդին տալ հնարավորություն որոշում ընդունել առնվազն 6 անդամի ներկայությամբ և 5 միանման քվեարկությամբ։ Քաղաքացիական պայմանագրից Վլադիմիր Վարդանյանի ու Վահագն Հովակիմյանի առաջարկած օրենսդրական փաթեթը խորհրդանում բուրըն քննարկման արժանացավ։ Եղել են կամ կարող են լինել իրավիճակներ և բարձրագույն դատական խորհրդի անդամներից, օրինակ ազգային ժողովում նրան չընտրվելու պարագայում իջնի և հասնի օրինակ 6-ի։ Եվ բավականին երկար քաղաքական կոնսենսուսի բացակայության պարագայում օրինակ անդամներ չընտրվեն, կամ օրինակ դատավորների ընդհանուր ժողովը չկարողանա նիստ գումարել և ընտրել դատավոր անդամներին։ Եվ թիվը նվազի 6-ից։ Ինչ է սա նշանակում, այսինքն ցանկացած դատավոր կարա անի ամեն ինչ, հստակ հասկանալով, որ այդուհանդերձ մոտակա 2-3-4 ամիսների ընթացքում հնարավորություն չի լինելու նիստ գումարել բարձրագույն դատական խորհրդում և որոշում կայացնել։ Դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի գործող կարգավորման որպես դատարան հանդես գալու դեպքում բարձրագույն դատական խորհրդի նիստն իրավազոր է անդամների ընդհանուր թվի առնվազն 2/3 ներկայության դեպքում։ ԲԴԽ-ն սահմանադրության ունի 10 անդամ, այսինքն քվորում ապահովելու համար առնվազն 7 անդամի ներկայություն էր հարկավոր։ Քննարկվող նախագծով բավարար կլինի 6 անդամի ներկայություն։ Եթե նիստին ներկա են ԲԴԽ-ի ոչ բոլոր անդամները, ապա որոշումը կարող է կայացվել 5 կողմձայնով։ Այս ձեր փոփոխություններով 5 հոգով կարող են որոշում կայացնել ցանկացած դատավորի ուղարկել քրեական հետապնդման դաշտ, ցանկացած դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկել։ Այս է այդ փոփոխությունների էությունը, որ հիմա դուք պետք է քվեարկեք։ Դուք համաձայն եք քաղաքական մեծամասնություն, դուք համաձայն եք այն բանի հետ, որ այսօր ակնհայտորեն քաղաքական իշխանության և գործադիր իշխանության ճնշումներն է գնում դեպի դատական համակարգ։ Ընդդիմությունը սահմանադրական օրենքի քվեարկությունից առաջ 20 րոպե ընդմիջում խնդրեց ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն ընդառաջեց։ Քվեարկության պատկերում դրանից թերևս ոչինչ չփոխվեց։ Օրենքն ընդունվեց 66 կողմ 30 դեմ ձայնով, ընդդիմությունը դեմ քվեարկեց։ Հաջորդիվ օրենսդիրը քննարկեց Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանի հեղինակած օրենքի նախագիծը, որով առաջարկվում է ընդլայնել դրոշի գործածման տարածքները։ Առաջարկվող նախագիծը Հայաստանի Հանրության դրոշի գործածման շրջանակի էական ընդլայնման միջոցով կնպաստի ձևական ընկալումից անցմանը դեպի խորհրդանիշների բնույթի գիտակցման։
Առաջարկում է այս նախագծով կրթական, գիտական, մշակութային, մարզական բոլոր կազմակերպությունների, ինչպես նաև պետության և համայնքի կողմից հիմնադրված բոլոր իրավունքական անձանց համար սահմանել պետական դրոշի գործածման պարտականություն։ Խորհրդանականները միաձայն ընդունեցին դրոշի մասին օրենքում փոփոխությունները։ Հանրակրթության մասին օրենքում փոփոխությունները եւ լրացումներ կատարել ներնիստի օրակարգում էին։ Նախագծի հիմնական զեկուցող կրթության գիտության մշակույթի փոխնախարար Ժաննա Անդրեսյանը ներառական կրթության մասով կարևորեց հատուկ դպրոց ռեսուրս կենտրոնի ներդրումը, որն ուղղված է վերափոխել գործող հատուկ դպրոցները։ Լսողության խնդիրներ ունեցող երեխաների դպրոցը կարող է դառնալ ժեստերի լեզվի ուսուցման կենտրոն, որ անհրաժեշտ վերապատրաստումներ կիրականացնի դպրոցների ուսուցիչների դրա կարիքն ունեցող մարդկանց համար, մեթոդական աջակցություն կցուցաբերի երեխաների կրթության առավել արդյունավետ կազմակերպման տեսանկյունից։ Փոխնախարան ուսուցիչների կամավոր ատեստավորման ներդրման փոխությամբ կատարված փոփոխություններին էլ անդրադարձավ, ասաց. հեշտացվել են որակավորման տարակարգի կարգավորման դրույթները, ինչը ևս կնպաստի ուսուցչի աշխատավարձի բարձրացմանը։ Քննարկվում է ուսուցչի դրույքաչափը ատեստավորման արդյունքում 200 000 դրամ դարձնելու հնարավորությունը, որն էլ համակցվելով երկու գործիքների առավելագույն հավելավճարների հետ կարող է հասնել միջև 400 000 դրամի։ Ուսումնական հաստատությունների ապակահաղաքականացման հարցը նույնպես քննարկվող նախագծի թիրախներից է։ Դպրոցի տնօրեն չի կարող լինել կուսակցության նախագահը կամ տարածքային ստորաբաժանման ղեկավարը։ Նախագծի երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունվեց։ Ազգային ժողովն այսպիսով սպառեց նիստերի օրակարգը։ Անի Օհանյան, Ժիրան Հաբեթյան, Լուրեր։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի վերաբերյալ տեսանյութն արդեն պատրաստ է, կարող եք դիտել։ Վերջին մեկ տարում հայկական կողմը Ադրբեջանին է փոխանցել Արցախյան առաջին պատերազմից անհետ կորած համարվող 108 անձի մարմին, խորհրդարանում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը պատասխանելով ԿՊ-ից Արուսյակ Ջուլհակյանի հարցին։ Վարչապետի խոսքով ևս երկու մարմին էլ կփոխանցվի առաջիկա օրերին, ոչ միայն 90-ականների, այլև 44-օրյա պատերազմից հետո գտնվելու վայրն անհայտ համարվող անձանց ճակատագիրը պարզելու ուղղությամբ կառավարությունը հստակ քայլեր է ձեռնարկում, նշեց երկրի ղեկավարը, մանրամասնեց։ Հումանիտար հարցերի լուծումը եղել է նաև փետրվարի 4-ին Էմանուել Մակրոնի և Շար Միշելի միջնորդությամբ կազմակերպված Ադրբեջանի նախագահի հետ հերաբար հանդիպման քննարկման առանցքում։ Փաշինյանը տվյալներ ներկայացրեց, առաջին պատերազմից հետո հայկական կողմը 777 անհետ կորած ունի, պաշտոնական Բաքուն էլ իր կողմից անհետ կորածների 4000 թիվն է շրջանառում։ Այս թեմայով Հայաստանի աշխատանքը այս մենք սկսել ենք դեռևս 2020 թվականի մեկնարկին, երբ որ անվտանգության խորհրդի նիստում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների միջնորդությամբ մենք քննարկեցինք և ես հանձնարարականներ տվեցի, որ այս հումանիտար հարցերը պետք է կարգավորվեն, և մենք ակնկալում ենք, որ ոչ միայն առաջին Ղարաբաղյան պատերազմի, այլև 44-օրյա պատերազմի մեր անհետ կորածների ճակատագրի պարզման հարցում նույնպես մեզ կհաջողվի համագործակցություն հաստատել։ Վարչապետն ընդգծեց, հումանիտար հարցերում սակարկության թեմա լինել չի կարող, հույս հայտնեց, որ անհետ կորածների ճակատագրի պարզման հարցով ձեռք բերված պայմանավորվածության գործում Ադրբեջանն էլ կոնկրետ քայլեր կանի։ Ինչ վերաբերում է թվերին, ապա ըստ Փաշինյանի 44-օրյա պատերազմից հետո 217 անձի գտնվելու վայրն անհայտ է։ Թեմայի շրջանակում վարչապետը նաև զոհերի թվին անդրադարձավ, ասաց. «Երբեմն ընդդիմադիրների կողմից փորձ է արվում ներկայացնել իրականության հետ կապ չունեցող 5600 հազարի հասնող թվեր։ Պատիվ ունեմի քարտուղար Հայկ Մամիջանյանն էլ արձագանքեց, ասաց. «Թող իշխանության որոշ ներկայացուցիչներ էլ ապրիլյան քառորյա պատերազմի զոհերի թիվը չմանիպուլացնեն»։ Դիտարկումը ճիշտ եմ համարում, բայց ուզում եմ ասել, որ ընդամենը օրերը առաջ ձեր կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը իր հարցազրույցում ասում էր 5000 զոհ։ Որտեղից է տվյալը։ Եվ իմ ասածը կոնկրետ առիթը հենց դա էր։ Եվ դրանից առաջ էլ է եղել իր ընտանիքի մեկ ուրիշ անդամ 7000 թիվը հրապարակել, և այդ 7000 թիվը դրվելա շրջանառության մեջ, միջև մեկ կրկնում են, կամ թող ճշտեն, տվյալ ունեն, թող հրապարակեն, կամ ես ասում եմ, էլի ուզում եմ առիթից օգտվելով, այս ամենա վերջ այսօրվա ճշգրտված տվյալով 3815 ներողություն, 12 զոհ ունենք, այդ թվում 3736 զինծառայող, 76 քաղաքացիական անձ, 217 մարդու գտնվելու վայրը համարվում է անհայտ, նրանցից 196-ը զինծառայող, 21-ը քաղաքացիական անձ։
Շարունակելով հայ-ադրբեջանական հարաբերությունների թեման, վարչապետը ԿՊ-ի Սովինար Վարդանյանի հարցինի պատասխան նորից նշեց. Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելը կառավարության նպատակներից է եւ Հայաստանը պատրաստ է առարկայական խոսակցության։ Ըստ նրա, դա եղել է նաեւ նախկին բոլոր կառավարությունների նպատակը, քանի որ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի ելքը հենց խաղաղության պայմանագրի կնքումը պետք է լիներ։ Մենք հետաքրքրված ենք արդյոք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելով։ Այո, պատրաստ ենք, այո, արդյոք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքել։ Այո, պատրաստ ենք, արդյոք այդ խաղաղության պայմանագիրը պիտի բանակցվի։ Այո, ինչ ֆորմատով պետք է տեղի ունենա բանակցությունը, դրա մասին մեր պատկերացումները մի քանի անգամ ընդգծել ենք։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության եւ կառավարության նպատակը, բոլոր նախկի կառավարությունների նպատակն էլ է դա եղել։ Բայց մինչև խաղաղության պայմանագրի կնքմանը հասնելը, Հայաստանն ու Ադրբեջանը նախ եւ առաջ պետք է քայլեր ձեռնարկեն հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության եւ կայունության բարձրացման ուղղությամբ եւ գործը տանեն դեպի սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողովի ձևավորում, նշեց վարչապետը։ Հիշեցնելով, այս մասին պայմանավորվածությունն արձանագրված է նոյեմբերի 26-ին Սոչիում ընդունված Եռակողմ գրավոր հայտարարությամբ։ Վահագն Ալեքսանյանի հարցինի պատասխան Փաշինյանն անդրադարձավ զորքերի հայելային հետքաշման գաղափարին, որը ենթադրում է հայ-ադրբեջանական սահմանային գծի հավասար հերավորության վրա հետ քաշում, սահմանապահների, սահմանի պահպանության հանձնում ու միջազգային մոնիթորինգի իրականացում։ Հաջորդ ֆունդամենտալ հարցը, որ ցակում է, հետևյալն է. իսկ այդ արդյոք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գոյություն ունի սահման, պետական սահման։ Մեր հարցի պատասխանը միանշանակ դրական է, ինչու՞, որովհետեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեռևս խորհրդային ժամանակներում գոյություն է ունեցել սահման, որը դելիմիտացիա է ենթարկվել, իսկ 1991 թվականի անկախ պետությունների համագործակցության կազմակերպություն ստեղծելու մասին համաձայնագրով, որը վավերացվել է եւ Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարանների կողմից, այդ սահմանները ճանաչվել են։ Հետևաբար մենք կարծում ենք, որ ահա այս պայմանավորվածությունները պետք է իրագործվեն այս տրամաբանությամբ, ընդ որում մենք պատրաստ ենք լսել նաև այլ առաջարկներ։ Վարչապետի բնորոշմամբ այս թեմայով կան բազմաթիվ անհիմն շահարկումներ, թե զորքերի հայելային հետ քաշումից հետո որոշ գյուղերը անպաշտպան են մնալու, վստահեցրեց առաջարկների փաթեթում ամեն ինչ հաշվի առնված։ Այս առաջարկները հիմնված են լեգիտիմ և օրինական արձանագրումների վրա, և շատ կարևոր եմ համարում, որ այս առաջարկների էությունը նաև մեր խորհրդարանական գործընկերների կողմից պատշաճ ձևով կոմունիկացվի միջազգային հանրությանը, որովհետև կարծում եմ, որ այս իրավիճակի ոչ ճիշտ մեկնաբանությունը որոշ ուժեր կարող են օգտագործել սահմանին նոր էսկալացիաներ հրահրելու համար։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, ապա ըստ Փաշինյանի, Երազգ, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի հորադիս երկաթուղու կառուցման հարցով ձևավորված աշխատանքային խումն արդեն անցել է գործի։ Բայց վարչապետը կարևոր է համարում, որ Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունները դե յուրե էլ արձանագրվեն, ստորագրվեն։ Երկաթուղին պետք է գործի միջազգային կանոններին համապատասխան երկրների օրենսդրության և սուվերենության շրջանակում, պայմանավորվածությունները հիշեցրեց վարչապետը։ Մենք պետք է համաձայնեսնենք պարամետրերը, որպեսզի նույն պարամետրով երկաթուղի կառուցենք, որովհետև այդ երկաթուղիները պետք է կպնեն իրար։ Եվ դե ըստ էության միջազգային բեռնափոխադրումների ուղի է դառնալու, և այս ամենը շատ կարևոր է, որ մենք հնարավորինս արագ դե յուրե արձանագրենք, ստորագրվի դա։ Ինչ վերաբերում է ճանապարհներին, վարչապետը նշեց, Բրյուսելի Սոչիի հանդիպումներից հետո ձևավորված առաջարկները փոխանցվել են Ադրբեջանին։ Եթե Բաքվից դրական արձագանք լինի, ապա ըստ Փաշինյանի հայկական կողմը պատրաստ է իրագործել նաև ավտոտրանսպորտային երթուղիների վերականգնման կառուցման գործընթացը։ Այն ինչ ես ասում եմ, դա Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ է առնվազն նույնքան, ինչքան անհրաժեշտ է Ադրբեջանին։
Եվ ես ուզում եմ եւ ավտոճանապարհների մասով եւ երկաթուղու մասով, որովհետեւ մենք հույս ունեմ, բոլորս հասկանում ենք, թե իմիջայլոց ես ուզում եմ ասել, որ այս նախագիծը մենք անվանում ենք ավտոճանապարհների եւ երկաթուղիների, անվանում ենք հայկական խաչմերուկ, ինչու, որովհետեւ մենք ըստ էության այստեղ գործ ունենք հյուսիս հարավ արևելք արևմուտք խաչմերուկի հետ, եւ այդ խաչմերուկի գործարկումը կարող է շրջադարձային կետ լինել Հայաստանի տնտեսության զարգացման եւ ընդհանրապես Հայաստանի ֆինանսատնտեսական կարողությունների հզորացման առումով։ Արտաքին ճանապարհներից անցնելով ներքինին, ԿՊ-ից Վիլեն Գաբրիելյանի հարցինի պատասխան վարչապետը վստահեցրեց. «Երբեք չի ասել, թե ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար քաղաքացին չպետք է տուգանվի, սակայն կարծում է, որ նախկինում իր հնչեցրած հայտարարությունը քաղաքացին տուգանվելու մատերիալ չէ, այսօր լիարժեքորեն կյանքի է կոչված. 2018-ից հետո 15 վարչական իրավախախտման դեպքում այլևս տուգանք չի կիրառվում, միայն բանավոր զգուշացում, իջեցվել է նաև տուգանքի չափը», հիշեցրեց նա։ «Շատ դեպքերում տուգանք ընդհանրապես հանեցինք. Այսօր մեր դեպքերի 90 եւ ավելի 99%-ում 29,000 դրամից ավել տուգանք չկա։ Նախկինում 40,000, 50,000, 100,000, 200,000, 500,000, այստեղա որ քաղաքացին տուգանվելու մատերիալ չի վերջնականորեն։ Մենք ասցինք, եթե հարգելի քաղաքացի, դու 1, 2, 3, 4, 5, 6, 9 խախտում ես, դու շանկան խնդիր ունես։ Մենք քեզ ոչ թե թողում ենք, որ դու շարունակես խախտում անել եւ տուգանվել, այլ մենք ասում ենք հարգելի քաղաքացի, ուրեմն որոշակի սանկցիաներ են գործում, որի արդյունքում դուք կզրկվեք վարորդական իրավունքից եւ կդադարեք լինել ուրիշների կյանքը վտանգող եւ հետեւաբար նաեւ տուգանքի մատերիալ։ Սերգեյ Բագրատյանն էլ վարչապետին խնդրեց պատասխանել այն ընդդիմադիրներին, որ պարբերաբար հիշեցնում են Փաշինյանը ընդդիմադիր գործիչ եղած ժամանակ ունեցած կարծիքը փոխել է իշխանության գալուց հետո։ Փաշինյանը նկատեց, հայտնի պատճառներով փոխվել են մոտեցումները թե բուհերի, թե դիվանագիտական ծառայության մեջ քաղաքական նշանակումների հարցում, ինչ վերաբերում է միջազգային արձագանքին, ասաց. Ասում են, այդ դրա համար էլ միջազգային գործընկերներից ստանում ենք այսպիսի արձագանք։ Իսկ ներեք եկեք գույքագրենք, ինչ արձագանք ենք ստանում։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանը ժողովրդավարական պետություն է։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանում ընտրությունները չեն կեղծվում։ Երբ որ Հայաստանին հրավիրում են ժողովրդավարության սամիթի մասնակցելու, ուրիշ երկրների չեն հրավիրում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ Հայաստանին համարում են ժողովրդավարական երկիր, ուրիշ երկրների չեն համարում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ ասում են, որ Հայաստանում իշխանությունները լեգիտիմ են, ուրիշ տեղեր լեգիտիմ չեն, դուք ինձ Հայաստանում իրադարձություններ են տեղի ունեցել, գիտեք ինձ, դուք ինձ ավտոմատով տեսել եք փողոցներում քայլելիս։ Տեսել եք ինձ ավտոմատով փողոցներում քայլելիս։ Կամ որ ասում են, այ բան, Հայաստանի հետ էսպես են վարվում։ Բա որ Ղարաբաղում այցելության համար միջազգային հայտնի լրագրողի ձերբակալում արտահանձնում էին Ադրբեջանին։ Բա դա Հայաստանի նկատմամբ ապտակ էր, թե ապտակ չէր։ Բա այդ երբ սկսեց միլիարդների վաճառքը զենքի Ադրբեջանին։ Բա Հայաստան, բա ուր էիք։ Բա ինչի զենք էիք անում։ Վարչապետի խոսքով Հայաստանի միջազգային իմիջը բրենդը ժողովրդավարությունն է, որը կառավարության համար եւ մարտահրավերներ եւ հնարավորություններ է առաջ բերում։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ անդրադարձավ փետրվարի 24-ին Վիեննայում սպասվող Ռուբինյան քլեջ հանդիպմանը։ Հարաբերությունների կարգավորման նպատակով նշանակված երկու երկրների հատուկ ներկայացուցիչների երկրորդ հանդիպումը Միրզոյանը հույս ունի կլինի առարկայական, ուղղված Հայաստան-Թուրքիա սահմանի բացմանն ու դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը։ Արտգործնախարարի խոսքով պաշտոնական Անկարայից գործակցները դրական կոնտեքստ ունեն, այդպիսին են նաև հայկական կողմի ակնկալիքները։ Միրզոյանը տեղեկացրեց, այդ հանդիպման արդյունքներից է կախված նաև իր և Ռուբինյանի մասնակցությունը Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Նախարարը նորից հաստատեց, այդ ֆորումին Նիկոլ Փաշինյանի մասնակցության հարց չի քննարկվել և չի քննարկվում։ Անուշ Մուրադյան, լուրեր։ Ալիևն իր ձևակերպմամբ Սորոսչիների դեմ պայքար է սկսում, իբր փորձելով պաշտպանել ադրբեջանցի երիտասարդներին այդ կազմակերպության քայքայիչ ազդեցությունից։ Այդ մասին նախոսել է երիտասարդների հետ հանդիպմանը և առիթը բաց չի թողել այս համատեքստում հիշատակել վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունը, ցույց տալով վերջերս ինտերնետում տարածված Փաշինյանի ու Սորոսի իբր համատեղ լուսանկարը։
Միջդեռ Փաշինյանը երբեք չի հանդիպել Սորոսի հետ։ Լուսանկարում Փաշինյանի փոխարեն իրականում Հյուսիսային Մակեդոնիայի նախկին վարչապետն է, իսկ ահա Սորոսի հետ բավականին ջերմ լուսանկար ունի հենց Ալիևը։ Ավելին, նրանք մեկ անգամ չէ, որ հանդիպել են։ Փետրվարի 2-ին Բաքվում անցեկացվել երիտասարդական ֆորում, որին մասնակցել եւ ելույթ է ունեցել Իլհամ Ալիևը։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ իշարս այլ հարցերի նա անդրադարձել է երիտասարդների միջոցով պետության դեմ քայքայիչ գործողություններին, նշելով, որ երիտասարդներին ավելի հեշտ է մոլորեցնել։ Հետևաբար գլոբալիստների կամ ինչպես Ալիևն ինքն է անվանում Սորոսչիների թիրախը երիտասարդությունն է։ Այդ նպատակով հիմնադրամներ են ստեղծվում, նվիրատվություններ են արվում։ Ըստ նրա տարբեր լավ ծրագրերով այդ կործանարար առաքելությունն է իրականացվում երիտասարդներին հանելու իրենց պետության դեմ։ Առաջին հերթին նախնիների, պատմության արժեքների և հետո նրանց օգտագործելու որպես զոմբի։ Ալիևի պնդմամբ Ադրբեջանի դեմ գլոբալիստների պարակտիչ քայքայիչ գործունեությունը շարունակվելու է, չնայած որ հաղթել են բոլոր ասպարեզներում, թե քաղաքական, թե մնացած։ Նրանց վերջին փաստարկը Ղարաբաղի տարածքներն էին, բայց դա էլ կորցրին։ Այդ իսկ պատճառով նրանք այժմ Հայաստանի հետ միասին նոր ծրագրեր են կազմում, ասել է Ալիևը։ Այնուհետև խոսել է սոցցանցերի հայկական տիրույթում տարածված մի լուսանկարի մասին, որում իբր Ջորջ Սորոսն ու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն են պատկերված, ասելով, թե կարող են նայել, ինչ ջերմորեն են միմյանց հենված, կարծես երկգլխանի վիշապ լինեն։ Սակայն վիշապը թույլ դուրս եկավ, ոչինչ չվերցրեց։ Ըստ Ալիևի, բոլոր փոփոխությունների թիկունքում կանգնած են նույն ուժերը, ու հիմա բոլորը տեսնում են, թե ինչի են հանգեցրել այդ հեղափոխությունները, այդ թվում Հայաստանում։ Երիտասարդական ֆորումում Ալիևի հիշատակած լուսանկարը իրականում կեղծված է, ֆոտոշոփով ստեղծված, որը ամենայն հավանականությամբ արվել է հայաստանյան ընդդիմության կողմից վարկաբեկելու վարչապետի անձը։ Վարչապետ Փաշինյանի և Սորոսի պատկերով լուսանկարի մասին Ալիևի հայտարարությանն անդրադարձել է վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը։ Շնորհավորում եմ։ Հայաստանի շնորհաշատ ընդդիմությանը հաջողվեց մոլորեցնել անգամ Ալիևին։ Երիտասարդների հետ հանդիպման ժամանակ, ինչպես հաղորդում է Ազեր Թաջը, Ալիևը հայտարարել է, որ համացանցում կա անգամ վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Սորոսի լուսանկարը։ Վարչապետ Փաշինյանին վարկաբեկելու նպատակով հայաստանյան ընդդիմության կողմից պատրաստված կեղ լուսանկարին հավատացել և ֆեյք ինֆորմացիայի զոհ է դարձել անգամ Ալիևը։ Հայաստանյան շնորհաշատ ընդդիմությանը թերևս հաջողվել է և շարունակում է հաջողվել ջուր լցնել Ալիևի ջրաղացին, որովհետև վերջիներիս նպատակը մեկն է՝ վարկաբեկել վարչապետի անձը, այդ թվում նաև ֆեյք լուսանկարներով ու ինֆորմացիայով, և վերջիններիս չի լուզում, որ դա կարող է վնասել նաև Հայաստանի շահերին և միջազգային հեղինակությանը։ Իրականում վարչապետ Փաշինյանը երբեք չի հանդիպել Ջորջ Սորոսին, իսկ նրանց մեկտեղած լուսանկարի բնօրինակը արվել է 2019 թվականին Դավոսի տնտեսական ֆորումի ժամանակ։ Իրական լուսանկարում պատկերված են Հյուսիսային Մակեդոնիայի նախկին վարչապետ Զորան Զայևը և Ջորջ Սորոսը։ Բայց եթե վարչապետ Փաշինյանի ու Սորոսի լուսանկարը կեղծված էր, ապա Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իրականում է հանդիպել Ջորջ Սորոսին, նաև լուսանկարվել է նրա հետ։ Այդ հանդիպման մասին հիշատակում կա Ադրբեջանի նախագահի կայքում, որտեղ նաև լուսանկար է տեղադրված։ Հաղորդագրությունն ու Դավոսում արված լուսանկարը Ադրբեջանի նախագահի կայքում հրապարակվել են 2015 թվականի հունվարի 22-ին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Դավոսում հանդիպել է Սորոսի հիմնադրամի հիմնադիր Ջորջ Սորոսի հետ։ Հանդիպման ընթացքում կողմերը մտքեր են փոխանակել Ադրբեջանում ընթացող զարգացման գործընթացների շուրջ։ Ջորջ Սորոսի կեղծ լուսանկարի և պետությունը երիտասարդության միջոցով պառակտելու մասին Ալիևի հիշատակումները արձագանք են գտել ադրբեջանական ընդդիմադիր հանրության շրջանում։ Մասնավորապես ժողովրդավարական ուժերի ազգային խորհրդի նախագահ Ջամիլ Հասանլին զարմանալի է համարել Իլհամ Ալիևի խոսքերն ուղղված Սորոսի հիմնադրամի դեմ, քանի որ Ջորջ Սորոսի հետ Իլհամ Ալիևի և նրա հոր հանդիպումների բանակցությունների ու դրանց արդյունքում Ալիևների անմիջական համաձայնությամբ 1999 թվականից Ադրբեջան սկսեց գործել Սորոսի հիմնադրամ կոչվող բաց հասարակության ինստիտուտը, որը նաև գրասենյակ բացեց Բաքվում և Իլհամ Ալիևի թույլ տվությամբ նույնիսկ առանձին 5 հարկանի գրասենյակի շենք կառուցեց, որտեղ գործեց մինչև 2014 թվականը։ Ջամիլ Հասանլին երկրորդել է Իլհամ Ալիևը բազմիցս, այդ թվում Դավոսի ֆորումում հանդիպել և զրուցել է Ջորջ Սորոսի հետ։ Ընդդիմադիր հայացքներով աչքի ընկնող պատմաբան Յադիգար Սադըքլըն ևս մեկնաբանել է Ալիևի խոսքերը Ջորջ Սորոսի մասին, նշելով, որ ադրբեջանական լրատվամիջոցներում անընդհատ տարածվում է Ջորջ Սորոսի և Նիկոլ Փաշինյանի համատեղ լուսանկարը։ Այնպիսի լրատվական կայքեր, ինչպիսին են ԱՊԱ-ն, ԵՆԻՎԱԶ-ը, ՕԳՍՈՒ ԱԶ-ը, ԵՆԻ Մուսաֆաթը, Միլլի ԱԶ-ը, Թրենդը, Հաքին ԱԶ-ը, ժամանակ առ ժամանակ հրապարակում են այս լուսանկարը, որի մասին խոսել է նաև Իլհամ Ալիևը երիտասարդների օրվա արդիվ։
Սադակլանը իր հետևորդներին նաև տեղեկացրել է, որ իրականում բնօրինակ լուսանկարն արվել է 2019 թվականին Դավոսի տնտեսական ֆորումի ժամանակ, որում պատկերված են Հյուսիսային Մակեդոնիայի նախկին վարչապետը և Ջորջ Սորոսը։ Ըստ Սադակլայի, Նիկոլ Փաշինյանն ասել է, որ երբեք չի հանդիպել Ջորջ Սորոսին։ Աննա Զախարյան, լուրեր։ Ադրբեջանի մշակութային տերորի դեմ պետք է պայքարել հնարավոր բոլոր հարթակներում։ Սա շեշտում են և Հայաստանում, և Արցախում փորձագետներից մինչև հոգևոր աշխարհի ներկայացուցիչներ։ Մայրաթորը դիմել է միջազգային հանրությանը։ Աշխարհը պետք է իմանա, որ Ադրբեջանը շարունակում է ջնջել հայկական հոգևոր ու մշակութային ժառանգության հետքերը ցուցադրաբար ու էժան հնարքներով։ Հանել խաչը, մաքրել հայերեն ամեն տարու բար հայկական հուշարձաններից, խեղաթյուրել պատմական անցյալը։ Սա 44-օրյա պատերազմից հետո Արցախի օկուպացված տարածքներում հայկական մշակութային ժառանգության նկատմամբ Բաքվի որդեգրած հակահայկական քաղաքականությունն է, ճարտարապետ Ռաֆիկ Քորթոշյանի գնահատմամբ։ Ադրբեջանը փորձում է հող նախապատրաստել օկուպացված տարածքներում հայկական հետքը հիմնովին վերացնելու համար։ Իմաստնավորի հայերեն արձանագրությունները, որոնք արդեն ինքնին փաստում են այդ կառույցների հիմնական եկեղեցիների իրական պատկանելիությունը։ Արցախի քրիստոնեական սրբավայրերի հայկական ինքնությունը գիտականորեն հաստատված իրողություն է և չի կարող վիճարկման առարկա լինել, հայտարարել է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, դատապարտել Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքների հայկական հուշարձանները աղվանական վերափոխելու համար ստեղծված աղվանական պատմության և ճարտարապետության մասնագետների աշխատանքային խմբի գործունեությունը։ Սա տանում է ոչ թե առաքելական եկեղեցու ձևափոխման գործընթաց Քավլիցի, այս սա ոչ չացման է տանում, որովհետև իրենք արձանագրությունը փոխելով դա չի նշանակում, որ ճարտարապետության ամբողջ ինստիտուտն էս վերացնում։ Հայկական կոթողները աղվանական ու դիական ներկայացնելու Բաքվի փորձերը մարտահրավեր են ոչ միայն Հայաստանին, հայ ժողովրդին, այլև քաղաքակիրթ հանրությանն ու միջազգային կառույցներին։ Ճարտարապետը հիշեցնում է Հագայի դատարանի վճիռը ընդդեմ Ադրբեջանի գործողությունների։ Եթե նախորդներում դեկտեմբերի 7-ի դատական վճիրը չկար, այս դեպքում արդեն 2021-ի դեկտեմբերի 7-ի Հագայի դատարանի վճիրը կա և Ադրբեջանին պարտավերոցնում է հայկական հուշարձանները պահպանել ինչպես կան։ Մինչև Հագայի դատարանի որոշումը երկու կեղծ հայտարարություններ են հնչել, հիշում է Քորթոշյանը։ Ադրբեջանի մշակույթի նախարարը, ապա այդ երկրի նախագահը հայտարարել էին, իբրև հայերը ամենտեղ խաչքար են տեղադրել ու հայկականացրել հուշարձանները։ Սուտը կարճ ժամանակ անց բացահայտել էին հայ մասնագետները։ Դա Շահբուլախի Բերդի լուսանկարների ֆոնի տակ էր արել մշակույթի նախարարը, իրականության մեջ դա մեծ սուտ էր, որովհետև այդ նկարները իրականության մեջ 2000 կիլոմետր հեռու Վրաստանի Ախալսխա Բերդից էր։ Դրանից հետո մենք տեսանք Ադրբեջանի նախագահի հայտարարությունը ցակավանքի մոտ Հադրութի, և այնտեղ նա արձանագրությունը 17-րդ դարի հայերեն արձանագրությունը ցույց տալով ասում էր, դա fake արձանագրություն է, իրականության մեջ երևի ինքը չէր պատկերացնում, որ այդ արձանագրությունը իր ղեկավարած պետության ստեղծումից առաջ արդեն 19-րդ դարում մի քանի անգամ տարբեր աշխատությունների մեջ հրատարակվել էր։ Ադրբեջանի անթակույց հակահայ գործողությունները կանխելու համար Մայրաթորը դիմել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող պետություններին, քույր եկեղեցիներին, կրոնական ու միջազգային կազմակերպություններին, խստագույնս արձագանքելու մշակութային վանդալիզմի փաստին, կանխելու նմանօրինակ դրսևորումները։ Հայկ Նավասարդյան, Վաչագան Պետրոսյան, լուրեր։ Պաշտպանության նախարար աշխատանքային այցով հարավային սահմանագոտում է եղել։ Հայոց բանակի մարտիկներին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Սուրեն Պապիկյանը մի շարք զորամասերում հետևել է մարտավարական, մասնագիտական, գործնական պարապմունքների ընթացքին, զրուցել ժամկետային զինծառայողների հետ, հետաքրքրվել ծառայության պայմաններով։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարն այցելել է նաև նոր կառուցվող զորամասի շինհրապարակ և ծանոթացել աշխատանքների ընթացքին։ Սուրեն Պապիկյանը կարևորել է, որ խստորեն պահպանվեն լայնածավալ շինարարական աշխատանքների որակական ամենաբարձր չափորոշիչներն ու դրանք ավարտելու համար սահմանված ժամկետները։
Շիրակի մարզում շուտով կսկսվի պատերազմի մասնակիցների մասնագիտական ներուժի բացահայտման ծրագիրը։ Մարզպետ Նազելի Բաղդասարյանը տեղեկացնում է, որ նման պայմանավորվածություն ձեռք է բերվել վարչապետի տիկին Իմքայելի հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Աննա Հակոբյանի օրերս Շիրակի մարզայցի ընթացքում։ Նախագիծը, որ իրագործելու է Իմքայելի հիմնադրամը, մասշտաբային ծրագրի հիմք է հանդիսանալու։ Մեկնարկելով Շիրակից, այն նպատակ ունի վերաինտեգրել վիրավոր բոլոր զինվորներին որպես հասարակության լիարժեք անդամ, օգնել մասնագիտական հմտությունները զարգացնելով իրենց տեղը գտնել աշխատաշուկայում հոգալ ընտանիքի հոգսերը։ Շիրակում Աննա Հակոբյանն այցելել է նաև Էմիլի Արեգակ բազմակի հաշմանդամություն ունեցող երեխաների կենտրոն, ծանոթացել պայմաններին, Թումոյում զրուցել ուսումնառության մեջ գտնվող երեխաների հետ։ Այցի ավարտին վարչապետի տիկինը հանդիպել է նաև Ադրբեջանում պահվող շիրակցի գերեբարված տղաների մայրերի հետ։ Շարունակվում է բանակից IT ծրագիրը, հունվարի 28-ից դարձյալ սկսվելու է պատերազմի մասնակիցների եւ նրանց ընտանիքի անդամների դիմումների ընդունումը։ 4 ամիս տևողությամբ ուսումից հետո տղաների մեծ մասը փորձաշրջան է անցնում խոշոր ընկերություններում, նաեւ աշխատանքի տեղավորվում։ Դիմումների ներկայացման վերջնաժամկետը փետրվարի 27-ն է։ Բանակից ՏՏ ճանապարհը բարդ է, բայց հաղթահարելի։ 44-օրյա պատերազմի բողով անցած Գրիգորը առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության և դիսկո ընկերության կազմակերպած ծրագրի շրջանավարտ է։ Հիմա արդեն նույն ընկերությունում փորձաշրջան է անցնում։ Համապատասխան կրտությունը հենց տվյալ դեպքում դիսկոյի կողմից, ACA-ի կողմից համապատասխան կրտություն տրվում է, մնում է դու աշխատես ու ձգտես ինչ-որ մի բանի։ Նախորդ տարի ծրագրին մասնակցած ուսանողներից է նաև Արամը, կրկին նույն ընկերությունում փորձաշրջան է անցնում։ Պատմությունը նույնն է, պատերազմի դաշտից IT ճանապարհն է ընտրել։ Տեխնոաշխարհը հետաքրքրել է տնտեսագետին, ծրագիրն էլ հնարավորություն տվել հասնել ծրագրավորման լեզվի տիրապետման մակարդակի։ Արամին ոգևորող շատ բան է եղել, ոլորտի նկատմամբ հատուկ ուշադրությունից մինչև դասավանդողների նվիրվածություն։ Հիշում եմ, մի անգամ լույսերը գնացին դասի ժամանակ, ինքը չվերջացրեց դասը, ինչքան պետք էր պարապեց, բացատրեց, ինչքան հնարավոր առանց լույսի, արդեն ինքը վերջացրեցինք, լույսերը տվեցին, ինքը ասեց, չէ, եկեք մի հատ էլ այդ նույնը ցույց տամ համակարգչով, այտենց ցույց տվեց, մեծ նվիրումով աշխատում էր մեր հետ։ ԱՏԾՄ-ն դիսկոյի հետ արդեն 2 ծրագիր հաջող ավարտել է։ Ծրագիրը լավն էր, որակյալ մշակված, ասում է ընկերության տեխնոլոգիական թիմի տնօրենը։ Հարյուրավոր դիմորդներից մոտ 8 տասնյակը սկսել էին դասընթացը, 27-ը բարե հաջող ավարտել։ Հիմա պրակտիկային անցնում ինչպես դիսկոյում, այնպես էլ այլ ընկերություններում։ Բանակից ՏՏ ոլորտ ուսանողները առանձնահատուկ տարբերվում են իրենց նպատակասրացությամբ։ Դա գրավիչ է բիզնեսի համար, հա՞։ Ու մենք ուզում ենք շարունակել ներդրումաներ այդ ուղղությամբ։ Ծրագիրը ԱՏԾՄ-ն է սկսել դեռ 2016-ին, 44-օրյա պատերազմը նոր թափ հաղորդեց նախաձեռնությանը։ Իդեպ պատերազմի մասնակիցները եւ նրանց ընտանիքի անդամները հունվարի 28-ից դարձյալ դիմում հայտեր են ներկայացնում ԱՏԾՄ-ի կայքում։ Բնականաբար ինչ-որ selection process կա, այսինքն ինչ-որ հարցազրույց, բայց դա շատ նեղ մասնագիտական չի, այլ ընդհանուր մոտեցումները, նաևս պոտենցիալը փորձել հասկանալ, դրան է միտված հարցազրույցը, որպեսզի ընտրենք այն տեխնացուներին, ովքեր որ ավելի շատ հավանականությամբ կհաջողեն։ Կարևորում են նաև հասանելիությունը, դասերն առկա եւ առցանց կազմակերպում, հնարավորություն տալով նաև մարզի բնակիչներին նորարարական աշխարհից հետ չմնալու։ Բանակից ՏՏ-ն զուտ նախագիծ չէ ԱՏԾՄ-ի համար, սա նոր կրթական համակարգի սկիզբ է։ Բանակից ՏՏ-ի հենց միտքը, կարևորությունը կայանում է նրանում, որ հույսը հավատ է ստեղծում, որ դեռ դու կարող ես, հա, որպես մասնակից քո կյանքի վրա շատ մեծ ազդեցություն ունենաս ու այն հնարավորությունների միջոցով, որոնք որ ստեղծում է բանակից ՏՏ-ն, փոխես քո նախապաշարմունքները։ Դիմումների ընդունելության վերջնաժամկետը փետրվարի 27-ն է։ Սա լավ հնարավորություն է դառնալ IT աշխարհի բնակիչ, ասում են կազմակերպիչները, հորդորում մասնակցել, կրթվել, մասնագիտական նոր կյանք մտնել։ Մուշեղի Սախանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։ Արչևում մեր թողարկման երկրորդ հատվածն է, այժմ ցանոթացեք թեմաներին, մանրամասները քիչ անց։ Հայաստան-Իրան պատմական անցյալը եւ ներկան երկօրյա գիտաժողով նշվում է հայ-իրանական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Հայաստանն անհրաժեշտության դեպքում կարող է հապկի վրա հույս դնել, Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալի հայտարարությունը։ Համապատասխան դիմումի դեպքում դա շատ արագ կդրվի քննարկման, ինչպես Ղազախստանի դեպքում էր։ Խոշոր ներդրում Հայաստանում իտալական 4 ընկերության միավորմամբ մեր երկրում կստեղծվի անասնաբուծարան, ձկնաբուծարան և արևային վահանակների արտադրություն։
մեր հարկերը ավելի ցածր են, քան Իտալիայում գործող հարկերը, պլյուս աշխատուժն է բավականաչափ էժան։ Աշխատանքի չեն ներկայացել, բայց վարձատրվել են բյուջեից ելքագրել ավելի քան 17 միլիոն դրամ։ Ձերբակալվել են Երևանի աղբահանություն և սանիտարական մաքրում, համայնքային հիմնարկի տնորենն ու տեղակալը։ Եվ Գորիս համայնքի ղեկավարը կմնա կալանավորված, վերաքննիչ դատարանը մերժել է Արուշ Արուշանյանի պաշտպանների բողոքը։ Շարունակեմ, Վալդայ ակումբում, որ արտաքին քաղաքական քննարկումների հայտնի հարթակ է, կարևոր ուղերձներ են հնչել ՀԱՊԿ-ի կենսունակության ամրապնդման, հեղինակության և ազդեցության կարևորության շուրջ։ Կազմակերպության գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ Հայաստանը կարող է հույս դնել ՀԱՊԿ-ի վրա և չի կասկածում, որ հիմքերի և պաշտոնական դիմումի պարագայում կազմակերպությունը կաջակցի Հայաստանին, ինչպես դա եղավ Ղազախստանի դեպքում։ Անդրադարձ է եղել նաև հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին։ Ռուսաստանի ԱԳՆ-ի աջակցությամբ Վալդայ միջազգային քննարկումների ակումբում կայացավ հավաքական անվտանգությունը նոր դարաշրջանում ՀԱՊԿ-ի փորձն ու հեռանկարները խորհրդաժողովը։ ՀԱՊԿ-ի անդամ երկրների ներկայացուցիչներն ու կառույցի գլխավոր քարտուղարը անդրադարձ կատարեցին միջազգային ներկայիս լարվածության պայմաններում ՀԱՊԿ-ի հիմնական խնդիրներին, ինչպես նաև եվրասիական անվտանգային հարցերի, հաշվի առնելով նաև ոչ վաղ անցյալի ճգնաժամերը։ ՀԱՊԿ-ը իր գոյության ընթացքում կարևոր տեղ է զբաղեցրել միջազգային և տարածաշրջանային կազմակերպությունների շարքում, դառնալով նաև տարածաշրջանային անվտանգության ապահովման գործոն։ Կառույցին նման գնահատական տվեց Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Արմեն Ղևոնդյանը, ուշադրություն հրավիրելով նաև տարբեր ուղղություններով կառույցի ներուժի զարգացման և տարբեր մեխանիզմների կատարելագործման խնդրի վրա։ Փոխնախարարն իր խոսքում կարևորեց Հայաստանի նախագահությունը և գործընկեր անդամ պետությունների հետ առաջնահերթությունների համատեղ իրագործումը։ Ձեռնարկվում են քայլեր, որոնք ուղղված են ահաբեկչության դեմ պայքարում հավաքական ջանքերի ավելացմանը, այդ թվում զինված հակամարտություններում որպես վարձկաներ օգտագործելու համար օտարերկրի ահաբեկիչների և զինյալների պատրաստման, ֆինանսավորման և զինման դեմ ուղղված քայլերը։ Դրան մենք բախվել ենք 2020 թվականի աշնանը մեր տարածաշրջանում։ Հայաստանն անհրաժեշտության դեպքում կարող է ՀԱՊԿ-ի վրա հույս դնել, նշեց Ռուսաստանի փոխարտ գործնախարար Ալեքսանդր Պանկինը լրատվամիջոցների հետ հարց ու պատասխանի ընթացքում։ Նրա խոսքով Հայաստանը ՀԱՊԿ-ի կստանա ճգնաժամային իրավիճակում անհրաժեշտ լիարժեք օգնություն նրան դիմելու դեպքում։ Զայնիչկի աբիզացտվա բուտ վիպլնինի։ Դաշնակցային պարտավորությունները կկատարվեն, ինչ է պահանջվելու, ինչ ծավալով, որ տարածքում, դա արդեն այլ հարց է։ Համապատասխան դիմումի դեպքում դա շատ արագ կդրվի քննարկման, ինչպես Ղազախստանի դեպքում էր։ Դաշնակիցների և մյուս հարևանների միջև հավասարության որևէ հարց չկա, դաշնակիցները միշտ ավելի մոտ են, քան մյուսները։ Հայաստանին ՀԱՊԿ-ի կողմից աջակցություն տրամադրելու պատրաստակամությունը հաստատեց նաև կառույցի գլխավոր քարտուղարը։ Ես չեմ կասկածում, որ հիմքերի առկայության և Հայաստանի պաշտոնական դիմումի պարագայում, այնպես ինչպես կազմակերպության անդամ յուրաքանչյուր այլ երկրի, այդպիսի օգնություն կցուցաբերվի, ինչպես Ղազախստանի դեպքում։ Դա է կազմակերպության հիմքում և եթե այդպիսի համոզմունք չլինի, կազմակերպությունը ուղղակի չի կարող գոյություն ունենալ։ Քննարկման շրջանակում չշրջանցվեց նաև Հայաստանի ինքնիշխան տարածք Ադրբեջանի զինված ուժերի ներխուժման փաստը, որը պարբերաբար էսկալացիաների պատճառ է դառնում։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը հավատացած է հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատումն ու սահմանագծումը թույլ կտա ԵԱՊ-ը ամրապնդել տարածաշրջանի անվտանգությունը։ Անշուշտ հայ-ադրբեջանական սահմանին լարվածության օջախներ կան, ես այնտեղ էի, տեսել եմ սեփական աչքերով, թե ինչ է տեղի ունենում, պարբերաբար կրակոցներ են լինում, այդպես չպետք է լինի, Հայաստանի և Ադրբեջանի առջև այժմ սահմանի սահմանազատման և սահմանագծման լուրջ խնդիր է դրված, դա մեծ և բարդ ծավալի աշխատանք է, կա զգուշավոր լավատեսություն, որ ավարտվում է պատերազմի մի ամբողջ դարաշրջան և սկսվում է ուրիշ ժամանակաշրջան։ ԶԱՍ-ի խոսքով ՆԱՏՕ-ի ռազմական ակտիվության ծավալումը սահմանակից տարածքներում ոչ միայն սպառնալիքներ է ստեղծում Բելարուսի և Ռուսաստանի համար, այլև բացասաբար է ազդում ամբողջ ՀԱՊԿ-ի անվտանգության ապահովման վրա, իսկ անվտանգության երաշխիքների հարցով Մոսկվայի պահանջները ելնում են կազմակերպության բոլոր անդամների շահերից։ Մերի Եգորյան, Արտակ Ղևոնդյան, Լուրեր, Մոսկվա։ Փետրվարի 15-ին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը կհանդիպի ԵԱՀԿ նախագահ Լեհաստանի արտգործնախարար Զբիգնև Ռաուի հետ։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան նշել է, որ հանդիպման օրակարգում կլինի ԵԱՀԿ ընդհանուր գործունեությունը և 2022 թվականին կառույցի ծրագրերին առնչվող հարցերի լայն շրջանակ։ Դիվանագետները կքննարկեն նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցը։ Այժմ միջազգային այլ նորություններ։
տեսաշարում։ Մոսկվան ողջունում է Ադրբեջանի կողմից փետրվարի 7-ին 8-ին ծառայողի հանձնումը հայկական կողմին։ Ձերբազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան ընդգծել է, որ կարևոր է հնարավորինս արագ կարգավորել հայ-ադրբեջանական հարաբերությունների այդ խնդրահարույց հարցը, ավարտել պահվող անձանց փոխանակումը բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Զախարովան հիշեցրել է, որ 2020 թվականի դեկտեմբերի 2-ից մինչև հիմա ռուս խաղաղապահների միջնորդության վերադարձվել է Հանուր արվամբ 146 մարդ, 127 հայկական կողմին և 19 ադրբեջանական կողմին։ Կարևոր ենք համարում ջանքեր գործադրել հստակեցնելու հակամարտության ընթացքում անհետ կորածների ճակատագիրը և մենք նպաստելու ենք դրան ինչպես միջպետական մակարդակում, այնպես էլ որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, երկիր նշել է Զախարովան։ Ասուլիսի ժամանակ արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, որ Ռուսաստանը մշակութային ու պատմական ժառանգության պահպանման հարցը քննարկում է պաշտոնական Բաքվի և Երևանի հետ ավանդական շփումների ժամանակ։ Մենք հանդես են գալիս տարածաշրջանում ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության հնարավորինս շուտ կազմակերպման օգտին, նշել է Զախարովան։ 2021 թվականի դեկտեմբերի 7-ին Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի արտգործնախարարների համատեղ հայտարարության մեջ կար կոչ Հայաստանին և Ադրբեջանին շարունակելու համագործակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո։ Հումանիտար, այդ թվում և պատմական ու մշակութային կոթողների պահպանության հարցում իրական առաջընթաց գրանցելու նպատակով։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Զրույցի ընթացքում քննարկվել է Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը։ Պետքարտուղարն ընդգծել է երկու երկրի համատեղ հավատարմությունը, Ուկրաինայի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Կողմերը քննարկել են նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը և այն լրացուցիչ քայլերը, որ Միացյալ Նահանգները կարող է ձեռնարկել աջակցելու այդ ջանքերին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նախորդին ստորագրել է մեդիադաշտին առնչվող աղմկահարույց նոր օրենք, որն ըստ տարբեր փորձագետների միտված է բարդացնելու լրագրողների կյանքը։ BBC-ի ռուսական ծառայությունն անդրադառնալով թեմային գրում է, որ լրատվամիջոցների մասին նոր օրենքի համաձայն Ադրբեջանում կներդրվի զանգվածային լրատվության միջոցների միասնական ռեգիստր։ Լրագրողները պարտավոր են գրանցվել միասնական համակարգում, նշել իրենց տվյալները։ Լրատվամիջոցները չեն կարող ֆինանսավորում ստանալ արտերկրից։ Օրենքի նախագիծն ավելի քան 7 ամիս թաքցվել է հանրությունից։ Այն ենթադրում է, որ բարձրագույն կրթություն չունեցողները, անաշխատունակները, նախկինում ծանր հանցագործություններ կատարած անձի չեն կարող գրանցվել համակարգում, հիմնել լրատվամիջոց։ Կուսակցությունները կարող են ստեղծել միայն տպագիր մամուլ։ Նոր օրենքն արժանացել է մի շարք միջազգային կազմակերպությունների քննադատությանը։ Ադրբեջանի լրագրողական համայնքը նույնպես արդեն անհանգստության ահազանգ է հնչեցրել։ Մերի Ներսիսյան, Լուրեր։ Արտգործնախարարը շնորհավորական ուղերձ է եղել Իրանի իր պաշտոնակից Հոսեյն Ամիր Աբդուլայանին երկու երկրի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի առիթով։ Արարատ Միրզոյանը նշել է, որ հայ-իրանական հարաբերությունները նշանավորվում են փոխադարձ հարգանքի ու բազմադարյա պատմության վրա խարսխված փորձություններով կոպված սերտ և անխախտ գործակցությամբ։ Նա վստահություն է հայտնել, որ արդյունավետ գործակցությամբ Հայաստանի և Իրանի բարեկամական հարաբերություններն առավել կամրապնդվեն ի նպաստ երկու երկրի ժողովուրդների բարօրության և տարածաշրջանային հարատև խաղաղության։ Հիշեցնեմ, նախորդին Աբդուլայանն էլ շնորհավորական ուղերձ էր հղել Միրզոյանին, ընդգծել Իրանը Հայաստանի անկախությունը ճանաչած և պաշտոնական դիվանագիտական հարաբերություններ հաստատած առաջին երկրներից է։ Երևանի և Թեհրանի հարաբերությունների հաստատման հռչակագիրը ստորագրվել է 1992-ի փետրվարի 9-ին, նույն թվականի ապրիլին Երևանում տեղի է ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության բացման հանդիսավոր արարողությունը։ Դեկտեմբերին են Թեհրանում բացվել է Հայաստանի դեսպանությունը։ Դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակին նվիրված Հայաստան-Իրան պատմական անցյալը և ներկան երկօրյա գիտաժողովին մասնակցում են երկու երկրի գիտնականներ, դեսպաններ, նաև նախկին դեսպաններ։ Երկրի պարլամենտում քվոտայով ունենք երկու հայ պատգամավոր։ Սա հայ-իրանական բարեկամության հերթական փաստն է, գործակցության ոլորտները բազմազան են, շարունակում են ընդլայնվել։ Հայաստանի և Իրանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին փաստաթուղթը ստորագրվել է 1992 թվականի փետրվարի 9-ին։ 30-ամյակի նվիրված Հայաստան-Իրան պատմական անցյալը և ներկան երկօրյա գիտաժողովը մեկտեղել է դեսպաններին, նաև նախկին երկու երկրի գիտական շրջանակներին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի ուղերձում, որն ընթերցում էր նախարարի օգնականը, շեշտադրվում է գիտական ուժի նմանատիպ հանդիպումներն անհրաժեշտություն են։
Երկու պետությունների միջև բազմոլորտ համագործակցության կարևոր մաս են կազմում նաև գիտական կապերը եւ հայ եւ իրանցի գիտնականների միջև։ Թերևս այս ոլորտում նույնպես առկա է դեռևս չիրացված հսկայական պոտենցիալ, որի ուղղությամբ պիտի ջանքեր գործադրենք։ Կովկասյան տարածաշրջանում տեղի ունեցող վերջին զարգացումները Իրանի եւ Հայաստանի միջև համագործակցության պայմաններ են ստեղծել։ Սա էլ Իրանի արտաքին գործերի նախարարի ուղերձում է շեշտվում, այն ընթերցեց Հայաստանում Իրանի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Ցավոք, Ղարաբաղյան հակամարտությունը վերջին 30 տարում ոչ միայն Կովկասյան տարածաշրջանը կանգնեցրեց անվտանգային ճգնաժամի եւ անկայունության առջեւ, այլև ազդեց այս տարածաշրջանի եւ նրա շրջակա միջավայրի աճի եւ զարգացման վրա եւ դանդաղեցրեց տարածաշրջանային փոխգործակցությունները։ Այնուամենայնիվ, պատիվ ունեմ հայտնել, որ հակամարտության սկզբից Իրանի Իսլամական Հանրապետությունը փորձել եւ փորձում է աջակցել հակամարտության արդարացի լուծմանը։ Ցանկանում եմ ընդգծել երկրի կամքը Հայաստանի Հանրապետության հետ երկկողմ եւ տարածաշրջանային համագործակցության հարցում։ Արդեն իր ելույթում Իրանի դեսպանը նշում է, երկու երկրում էլ ակնկալում են առևտրաշրջանառությունը 1 միլիարդ դոլարի հասցնել։ Ամեն անցնող տարի առևտրի ծավալների աճը գրանցվում։ 2021-ին հատկապես այդ աճը զգալի էր։ Եվ ելույթում, եւ հետո լրագրողների հետ զրույցում ընդգծում է. Հյուսիս հարավ տրանսպորտային նախագծի իրականացման արագացումը ընդհանուր նպատակ է։ Անխուսափելի է դարձել Պարսի ծոծ, Սև ծով, Տարանցիկ միջանցքի հնարավորինս արագ գործարկումը։ Դար ողը մասիրհայ մոբասելա։ Արաջկայում նախատեսվում է հանդիպում Պարսից ծոծ, Սև ծով, Տարանցիկ ուղու իրավական հարցերը կարգավորելու համար։ Լրագրողների հարցին, թե արդյոք այն նախատեսված է որպես Ադրբեջանի եւ Թուրքիայի, այսպես ասած, Զանգեզուրյան միջանց կունենալու ցանկությանը հակակշիռ, Իրանի դեսպանը շեշտում է։ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները բազմաթիվ անգամ արտահայտել են դիրքորոշումը ձեր ասած Միջանսկի հետ կապված, եւ այդ ամենի հետ Պարսից ծոծ, Սև ծով, Տարանցիկ ուղին բացարձակ որևէ կապ չունի։ Դեսպանի բնորոշմամբ, կապանում գլխավոր հյուպատոսություն հիմնելու որոշմամբ, Իրանը հստակ արտահայտում է Հայաստանի հետ հարաբերությունները ընդլայնելու կարևորությունը։ Սյունիքում Իրանի գլխավոր հյուպատոսության բացման նախապատրաստական աշխատանքները ավարտական փուլում են։ Ժամկետները կհայտարարվեն շուտով։ Իրինամ Կրչյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։ Իտալական բիզնեսը հետաքրքրված է Հայաստանով եւ պատրաստ է արտադրություն հիմնել մեր երկրում անասնաբուծության, ձկնաբուծության եւ արևային վահանակների ոլորտներում։ Իտալացիները նպատակ ունեն արտադրանքը հիմնականում արտահանել ԵԱՏՄ երկրներ, հեռանկարում նաեւ մերձավոր արևելք եւ Իրան։ Իտալական միջազգ կանգերություններ նախատեսում են Հայաստանում մի քանի արտադրություն հիմնել։ Այդ մասին Facebook-յան էջում օրերը առաջ գրեց Էկոնոմիկայի նախարարը։ Իտալական 4 ընկերության միավորմամբ Հայաստանում կստեղծվի անասնաբուծարան, ձկնաբուծարան եւ արևային վահանակների արտադրություն։ Ընդհանուր գումարը կգերազանցի մի քանի տասնյակ միլիոն եվրոն։ Հայաստանյան ներկայացուցիչի խոսքով բանակցությունները մի քանի տարի են տևել։ Կարողացան 2021 թվականին հետներ ինտենսիվ աշխատանք տանել նրանց համար տարածք գտնել։ 1972 թվականի ձկնաբուծությամբ զբաղվող Agro-IT-ի կանգերությունը մտադիր է Հայաստանում 25 միլիոն եվրոյով կառուցել թարափի բուծարան եւ հիմնել Սև ձկնքիթի խոշոր արտադրություն Արմավիրի մարզում։ Իրենք ուզում են Սիբիրյան թարափ աճեցնել, բարձրակարգ ձկնքիթ է ստացվում։ Տարաբուծությունից կեր արտադրությունից միջև մսամաթերքի արտադրություն ՄԵԱ իտալական ընկերությունը Հայաստանում մտադիր է ներդնել մոտ 30 միլիոն եվրո եւ հիմնել տարաբուծական խոշոր ֆերմա։ Մնացականյանի խոսքով այսօր տարաբուծության ոլորտը տավարի գլխականակի նվազման եւ այլ պատճառներով անկում է ապրում եւ այս ներդրումները դրական գազ են ոլորտի վրա։ Մեզ օդի ջրի պես անհրաժեշտ է, որպեսզի հիմնեն տարաբուծական ֆերմա, քանի որ 2-3000 գլուխ մինիմում տավարի գլխականակով ֆերմա պետք է լինի, որը մասամբ կնվազեցնի սուր դիֆիցիտը, որը լինելու է առաջիկա ժամանակաշրջանում։ Իտալացիները նպատակ ունեն արտադրանքը հիմնականում արտահանել ԵԱՏՄ երկրներ, գործարարի խոսքով Ռուսաստանում այս պահին իտալական երշիկի դեֆիցիտ է գրանցվել։ Քանի որ Ռուսաստանը ըմբարգոների տակ է եւ իտալական երշիկը չեն կարողանում մտցնել ռուսական շուկա, իսկ Ռուսաստանը մեծ պահանջարկ ունի այստեղ երշիկի արտադրություն հիմնել եւ ստացված երշիկը եւ մսամթերքը արտահանել Ռուսաստան։ Անասնապահական ընկերությունը միաժամանակ մտադիր է նաեւ բիոգազի, կենսահումուսի արտադրությամբ զբաղվել եւ կառուցել ժամանակակից սպանդանոց։ Կարողացել ենք ճարենք նորմալ վեցության հողատարածք, որտեղ հենց սեփական կեր արտադրությունն էլ են
հիմնելու այսպես ասած եւ իրենց կենթաներին սեփական կերով կերակրեն, ինքնարժեքը բավականին ցածր կլինի, պլյուս մենք մոտ ենք մերձավոր արևելքին շատ։ Մեզ մոտից թե Պարսկաստան, թե արաբական երկրներ մեծ հեռանկարներ կա տավարի մսի արտահանման, հենց թեկուս կենթանի տավարի արտահանման համար, դրա համար աշխարհագրական դիրքից ելնելով պլյուս դրան, որ մենք ԵԱՏՄ անդամ երկիր ենք։ Մնացականյանի խոսքով Հայաստանում կան անհրաժեշտ բոլոր պայմանները բիզնես հիմնելու համար, կառավարությունն էլ խոստացել է օժանդակել սուբսիդիաների եւ այլ արտոնությունների տեսքով։ Հարկային քաղաքականությունն էլ իրենց համար ի տարբերություն Իտալիայի այստեղ ավելի գրավիչ է, մեր հարկերը ավելի ցածր են, քան Իտալիայում գործող հարկերը, պլյուս աշխատուժն է բավականաչափ էժան, այսպես ասած ավելի մարջելի, ինչ ինքնարժեքի վրա բավականին մեծ ազդեցություն կունենա դրանքը։ Անասնապահությամբ զբաղվող Սինաուսերը Յունիկա ընկերությունը նախատեսում է Հայաստանում հիմնել խոշոր խոսաբուցական ֆերմա, իսկ վերջին 15 տարիներին արևային վահանակների արտադրության ոլորտում առաջատար համարվող համաշխարհային ճանաչում ունեցող Տորի Սոլար ընկերությունը նախատեսում է արևային վահանակներ արտադրող ընկերություն հիմնել, ամբողջ գործընթացը մտադիր են ավարտել մինչև 2024 թվականը։ Ռույլ Մկրչյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Մյուս թեմաները ձերբակալվել են Երևանի քաղաքապետարանի Երևանի աղբահանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի տնօրեն Արմեն Գրիգորյանը և տեղակալ Կարեն Թորոսյանը։ Նախաքննության պարզվել է, որ Արմեն Գրիգորյանի ցուցումով Կարեն Թորոսյանի մտերիմներն ու ազգականները դրամական փոխհատուցման դիմաց կեղծ հրամաններով 19 թվականի ընթացքում ձևակերպվել են հաստիկների 300 հազարական դրամ աշխատավարձով, չեն հաջողել աշխատանքի, բայց տնօրենի հրամաններով խրախուսվել են մյուս աշխատակիցների համեմատ առնվազն կրկնակի դրամական պարգևատրումներով։ 2019 թվականի նոյեմբերից 21 թվականի հունվար համայնքային բյուջեից ելքագրվել է 17.603.000 դրամ։ Բացի այդ, Գրիգորյանը, չարաշահելով լիազորությունները, հիմնարկի ավտոպարկի պատասխանատուին հանձնարարել է 110 տրանսպորտային միջոցի փոխարինված անվադողերը, յուրաքանչյուրը միջինը 10.000 դրամով վաճառել։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի, ստացված 1.000.000 դրամը մաս-մաս փոխանցվել է Գրիգորյանին։ Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանը կմնա կալանավորված, վերաքննիչ դատարանն այսօր հրապարակել է որոշումը, մերժելով պաշտպանական կողմի բողոքը։ Նրանք բողոքարկում էին Արուշանյանի նկատմամբ գրավ կիրառելու միջնորդությունը մերժելու առաջին Ատյանի դատարանի որոշումը։ Պաշտպանական կողմը պահանջում էր Գորիսի համայնքապետին գրավի դիմաց ազատ արձակել, առաջարկելով առնվազն 80.000.000 դրամ։ Արուշանյանն անազատության մեջ է 2021-ի հուլիսից, նա մեղադրվում է ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելուն, ընտրողներին կաշարք տալուն օժանդակելու, նախապատրաստելու նաև քաղաքացուն մարմնական վնասվածքներ հասցնելու համար։ Կալանավորված կմնա նաև Նարեկ Մանթաշյանը, Ռոբերտ Քոչարյանի աջակիցը, մեղադրվում է 2020 թվականի նոյեմբերի 10-ի զանգվածային անկարգությունները կազմակերպելու և հափշտակության համար։ Նա անազատության մեջ է 2021-ի դեկտեմբերից։ Ռոբերտ Քոչարյանի աջակից Հայաստան Դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված Նարեկ Մանթաշյանը կմնա կալանավորված։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը, դատավոր Կարեն Ֆարխանյանի նախագահությամբ, այսօր քննեց Մանթաշյանի խափանման միջոց կալանավորումը փոփոխելու, վերահաստատելու կամ անփոփոխ թողնելու հարցը։ Մանթաշյանը, որը մեղադրվում է 2020 թվականի նոյեմբերի 10-ի զանգվածային անկարգությունները կազմակերպելու և հափշտակության համար, անազատության մեջ է 2021-ի դեկտեմբերից։ Այսօրվա նիստում մեղադրող դատախազ Արամ Արամյանը պնդել, Մանթաշյանի խափանման միջոցը փոխելու հիմքերը բացակայում են։ Նրա խոսքով, որպես կալանավորման հիմք է հանդիսացել Մանթաշյանի կողմից նոր արար կատարելու հնարավորությունը։ Դրական նշանակություն ունի նաև բաց աղբյուրներում մասնավորապես դատաբեկստերեկատվական համակարգում այսօրվա դերության արկայն փաստը, որ Նարեկ Մանթաշյանի նկատմամբ ըստ էության քննվում է քրեական 2 գործ, Նարեկ Մանթաշյանը ինչպես քրեական գործերը ունի ամբաստանյամի դատավարական կարգավիճակ։ Նշենք, որ քրեական գործերից մեկով, որով մեղադրյալ է Մանթաշյանը, առնչվում է դատավոր Աննա Դանիբեկյանի քթի վիրահատության մասին տեղեկությունը հրապարակելուն, մյուսը հասարակական կարգը խախտելուն։ Մանթաշյանի պաշտպան Ալեքսանդր Կոչուբայևն էլ հակադարձելով մեղադրողին նշեց, ընտրված խափանման միջոց կալանավորումը հիմնավոր չէ, ըստ նրա՝ իր պաշտպանյալը 1 տարի գտնվելով ազատության մեջ, առանց որևէ խափանման միջոցի, դրսևորել է պատշաճ վարքագիծ։ Այս գործով մեղադրանք առաջադրվել է դեկտեմբերի 9-ին։ Իսկ այն նոր առարկը, որը կատարել է Նարեկ Մանթաշյանը ենթադրաբար, մեղսագրված է ապրիլ ամսին, հարգելի դատարան։ Այսինքն շուրջ 6 ամիս տեղի ունեցած առարկը բերում կապում են այս քրեական գործի։
Անդրադառնալով խոչընդոտելու ռիսկերին Կոչուբայևն ասաց, Նարեկ Մանթաշյանի դեմ ուղիղ ցուցմունքներ չկան։ Այն ցուցմունքները, որոնք վերաբերում են իր պաշտպանյալին, արձանագրված են տեսախցիկներով։ Պաշտպանի խոսքով այլ խափանման միջոցները իզորու են ապահովել Մանթաշյանի պատշաճ վարքագիծը, ապա որպես անձի պատշաճ վարքագիծը ապահովող քրեադատավարական գործիք միջնորդեց իր պաշտպանյալի նկատմամբ կիրառել գրավ 3 միլիոն դրամի չափով։ Անվասանյալ Մանթաշյանն էլ հայտարարեց, որ ինքն անազատության մեջ գտնվելով ավելի ազատ է, քան քննիչն ու դատախազը, որոնք ըստ նրա դեմ գնալով իրենց խղճին քրեական գործեր են կարել։ Մեղադրող դատախազն առարկեց գրավի միջնորդության դեմ, նշելով, որ այն իզորու չէ ապահովել մեղադրյալի պատշաճ վարքագիծը։ Դատարանը խորհրդակցական սենյակից վերադառնալով որոշեց կալանքի տակ թողնել Մանթաշյանին։ Ըստ ազգային անվտանգության ծառայության, Մանթաշյանի կազմակերպմամբ նոյեմբերի 10-ին, բացի կառավարություն ներխուժելուց, նաև միջազգային օթանավ է ապօրինի խուզարկվել։ Տաթև Խաչատրյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։ Եվ եզրափակենք օրվա COVID պատկերով, հաստատվել է վարակի 2811 նոր դեպք 7297 տեստից, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 396885-ի, առ այսօր արվել է 2,797,392 տեստավորում, կորոնավիրուսի հետևանքով մահացել է 6 քաղաքացի, մահացածների թիվը 8108 է։ Կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 3 դեպք է գրանցվել, նման դեպքերի թիվը 1559 է, մեկորում առողջացածների թիվը 3291 է, ընդհանուր առողջացածներինը 359456, փաստացի բուժվողներինը 27762։ Այսքան իմ մեկնաբանությամբ, կարճատև դադարից հետո սպորտ և եղանակային կանխատեսումներ, հետևեք առաջինին, եղեք առաջինը, բարի գիշեր։